Պարոն Բերբերյան, ուզում եմ հարցնեմ, ես գիտեմ, որ դուք հաճախ նաև մարզեր եք այցելում, կուզեի իմանալ դուք գյուղատնտեսներից ինչ-որ կոնկրետ բողոքներ լսել եք կամ ընդհանրապես իրեն գոհ են մեր սերմնացուներից ներմուծվող սերմից, թե ոչ, և արդյոք դուք տեղյակ եք, որ երկրներից է հիմնականում այս պահին ներմուծում կատարվում։ Տեսեք, Հաշտանը, անցյալ տարի Գարդանը, ավելի շուտ, Ռուսաստանի դաշտերցորի Ստավրոպոլի տարածաշրջանից Հայաստան ներկրվեց պարինային կարտոֆիլ, որտեղ Ռուսաստանում գներ էժան էին, հարվածեցին մեր շուկային, ինչևից է դեմպինգ արեցին, ասված իրենց հետ, դա վերավաճառողներն էին հիմնականում, շատ լավ ճանաչում են ովքերը, բայց դժբախտությունը ինչ եղավ, խոշոր կարտոֆիլը հայտնվեց սուպերմարկետներում, մանրը հայտնվեց գյուղացիների դաշտերում, որպես սեր, բաց ու հետ, ուրեմն երբ որ ներկրվում է պարինային կարտոֆիլ, նրա պարամետրերը ուրիշ են, այսինքն եթե դու հողին չես տանու դա, ուրեմն դեռ կառածին հիվանդությունների ցանկա, որը թույլատրելու է, որը ցանկի ես տալ, արդեն թույլատրելի չի, այսինքն սերմասուն ավելի խիստ աստուգում, նրանք բերում են պարենային դիտակ, հետո ուրեմն գյուղացուն տալիս են որպես սերմասուն, այ գաղտնի դու ինը Պարսկաստանից էի դեպքեր ունեցել, Թուրքիայից, Ռուսաստանից, Բելարուսից, ասել, հերթով ասել, իսկ Բելարուսը հասել է նրա լկտիությունը, որ ուրիշ ընկերության սերմեր, հոլանդական, գերմանական, ներկասում է իր արտադրանքը։ Եվ երբ որ զանգում ասում ենք, Անգեր ջան, ձեզ դատին կտան Հայաստանում, դա ասում է ոչինչ, մեր իշխանությունները մեր մեջքի կանգնեցին։ Դրանց պատասխանը, լկտիության չափը դրանց։ Այսինքն միայն շուկա գրավել, միայն Հայաստանի հաշվին մեկն էլ գա Հայաստանի գերպանը մտնի, չէ, չեն թողնելու։ Կա վարչապետի հանձնարարականը, սահմանը կփակեք, հարցը դրանում չի, բայց եթե ես չլեի, բա ո՞վ պետք աներ։ Այդ նախարարությունը ոտից գլուխ նստած ինչով է զբաղված։ Պարոն Բերբերյան, ներողություն, իսկ ինչ ստուգումներ են առհասարակ անցնում սերմերը։ Կա պարամետրը, ասենք թե այդ պարենայինը ստուգում է 6 ուղղությամբ, սերմացուն ստուգում է 15 ուղղությամբ, օրինակի համար։ Այսինքն պարենայինը, որը գնում է շուկա վաճառքի, նա ուրիշ պահանջներ ունի ֆիտոսանիտարիական։ Իսկ սերմացուն արդեն հողի հետ կապված է, որ դու պոտենցիալ ունես հողը վարակել։ Եթե կարելի է մի ճշտում էլ։ Որ Թուրքիայից բերեցին, ասեմ, բանը, կարտոֆիլի քաշքեղը, իջեմ արագածոքի մարդից դուրս եկա։ Տեսեք, դուք նշեցիք կոլորադյան բզեզի մասին, բայց նաև գիտենք հիմա, որ… Ինչ ասեք, ես պատասխանատու հայտարարություն ունեմ։ Իսկ հնարավոր է, որ ԳՄՕ սերմ նաև ներմուծված լինի, որի մեջ… Կարտոֆիլի ԳՄՕ սերմ, հաշվարով։ Իսկ առհասարակ մեզ մոտ ԳՄՕ սերմ ներմուծվում է, դուք տեղյակ եք, թե ոչ։ Կարծում եմ ոչ։ Աշխարհում կա Monsanto ընկերությունը, որտեղ ես վերապատրաստել եմ իմիջիալով ձեր ծառան, և Dupont Pioneer ընկերությունը, որը համարվում առաջատար է աշխարհում, 3-4 ուղղություն ունեն մարդիկ, այո, փորձարկել են և լորիկ, և վարունգ, ամեն ինչ փորձարկել են, բայց այսօր սերմացուն հիմնականում դա եգիպտացորենը, ծորենը, որը Ուկրաինայի մոտ ցանում, ասեմ, այո, եգիպտացորենը է դի Ուկրաինայի մոտ ցանում, և այստեղ գաղտնիք ինչու՞ է, որ Միացյալ Նահանգներում եգիպտացորենի արտադրությունը ուղղակի ուղղված է սպիրտ արտադրելու վրա, որը Միացյալ Նահանգների վառելիքի բենզինի 15% է, իրենք խառնում են բենզինի հետ։ Իհարկե սոյան, որը որ կարծում են, որ սոյան դա մտնում է Հայաստան, որպես երշիկեղենի արտադրության մեջ, միգուցե և տարբեր կեչուկ, մեջուկ, մայաներ, սոուս, մոուս, այդպիսի բաների հետ կապված, սոյան կա, այո, և շատ մեծ մասսայական տարածում ունի, և ուրեմն Լուցեռնը, որը անասնակեր է, էլի կա այդ ձվով, այդ 4 ուղություններն են, որը Monsanto-ն ուրեմն տանում է առաջ, ամենեն դեպս բանջարեղենի կամ փորձեր տեսել ենք, բայց մասսայական դաշտեր, որպես գյուղատնտեսյան լոկոմոտիվ, այդպիսի բան չկա բանջարեղենին, փորձեր կան իհարկե։